Աշխարհի հնագույն էպոսներից է Շումերա ակադական Գիլգամեշը, որի պատումները կազմավորվել են Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի առաջին կեսին, բանավոր կերպով պատմվել մինչև 23-րդ-22-րդ դարերը։ Նրա մասին ամենավաղ հիշատակությունը վերաբերում է Քրիստոսից առաջ 2500 թվականից էլ վաղ ժամանակներին, իսկ ամենաուշ հիշատակությունը մեզ հասել է 19-18-րդ դարերից։ Գիլգամեշը հնագույն Ուրուկ քաղաքի թագավորն է, որի բախտախնդրական կյանքի և քաջագործությունների մասին պատմող առասպելը փորագրվել է 12 կավե սալիկների, պնակիտների վրա սեպագիր ակադերենով։ Սա սեմական ցեղախմբին պատկանող բաբելոնացիների և ասորեստանցիների խոսակցական լեզուն էր։ Այդ պնակիտների մեծ մասը հայտնաբերվել է մոտ 1 դար առաջ, ասորեստանի թագավոր Քրիստոսից առաջ 668-626 թվականներին թագավորած Աշուր Բանիպալի մայրաքաղաք Նինվեյում, արքունի դիվանատան հարուստ գրադարանում։ Ակադները և բաբելացիները թեև ցեղային ու լեզվական որևէ առնչություն չունեին շումերների հետ, սակայն նրանցից ժառանգել էին ոչ միայն նրանց բարգավաճ երկիրը, այդև բարձր մշակույթն ու քաղաքակրթությունը։ Շումերական այս լուսազներգությունը, որ հին աշխարհի գեղարվեստական գրականության գոհարն է, նախ Քրիստոսից առաջ 20-րդ դարում և ապա Բաբելոնի արքա Համուրաբի օրը 18-րդ դարում թարգմանվել է ակադերեն և բաժանվել 12 հիմնական դրվագների։ Երբեմնի լայնատարած խեթական հզոր պետության մայրաքաղաք Խաթուշաշի ավերակներում թաղված արքայական դիվանում Գիլգամեշի վեպի բեկորները տարբեր չափերի մեծ ու փոքր հայտնաբերել են գերմանացի արևելաբան և հնախույս Վինկլերը և Բուխշտայնը։ Այսպիսով այս լուսազներգությունը մարդկությանը այսօր հայտնի է 4 հնագույն լեզուներով՝ շումերերենով, ակադերենով, ուրիերենով և խեթերենով։ Գիլգամեշ լյուցազնավեպի նյութը հավանաբար մասամբ բառնված է վաղեմի ժամանակներում ապրած փոքրասյական ժողովրդական հերոսապատուներից ու զրույցներից, իսկ շումեր անհայտ բանաստեղծը հավաքել ու գրի է առել լյուցազնավեպի դրվագները, մեծ վարպետությամբ հաղորդելով աննման երաժշտականություն։ Լյուցազնավեպը հավանաբար կատարել են գուսանները, երգի ու նվագի միջոցով այն մատուցելով հասարակությանը։ Գերմանացի ասորագետ Պետեր Յենսենի կարծիքով Գիլգամեշ լյուցազներգությունը շումերի կամ բաբելոնի ժողովուրդների համար եղել է այն, ինչ քրիստոնյա աշխարհի համար աստվածաշունչը։ Իդեպ, էպիկական այս ստեղծագործությունից բազմաթիվ դրվագներ ու լեգենդներ ներմուծվել են հին կտակարանի մեջ, քիչ թե շատ փոփոխություններ կրելով, ինչպես օրինակ մարդու արարումը, համաշխարհային ջրհեղեղը կամ տապանի կանգառնելը Մասիս կամ Մասիոն լեռան վրա, Նոյ կողմից ագռավի, ապա աղավն ու բաց թողնելը իմանալու համար, թե իջել են արդյոք ջրերը։ Իդեպ, այս լեգենդների բազմաթիվ տարբերակները տարածված են եղել հնագույն ժողովուրդների առասպելներում և հայտնի է նաև հայկական տարբերակի գոյության մասին։ Փոքր Ասիայի հնագույն ժողովուրդների մոտ էլ հանդիպում են Գիլգամեշ լյուցազներգության որոշ դրվագներ հիշեցնող բանահյուսական ստեղծագործություններ, որոնցում հերոսը կոչվում է Գիշ, Գիլգամաշ, իսկ հայերի մոտ այն շատ գծերով համընկնում է Տորք անգեղին։ Հայոց պատմահայր Մովսես Խորենացու գրառած և կորստից փրկած Տորքի մասին երկու զրույցները, որոնց արմատները հասնում են անհիշելի ժամանակներ, սերտ առնչություն ունեն Գիլգամեշի վեպի հետ։ Շումերական դյուցազներգության 12-րդ դրվագում պատմվում է, թե ինչպես զորեղ Գիլգամեշը հաստաբուն ծառը արմատներով մեկտեղ հանելով դնում է ուսին ու տանում քաղաք, զարմանք պատճառելով բնակիչներին։ Նման դրվագ է պատմվում նաև Տորքանգեղի մասին։
Ըստ ավանդության Գիլգամեշը պատկանում էր Ուրուկյան առաջին արքայատոհմին, որի հիմնադիրը Արև Աստծո որդին էր, Մեսկինգաշերը։ Նրա սերունդից էր Գիլգամեշը, որն իշխել է 126 տարի։ Շումերական էպոսը, որ դիցաբանական բնույթ ունի, պատմում է կիսաստվածային խրոխտ մի դյուցազունի մասին, որը հունական տիտանների նման ծառանում է աստվածների դեմ։ Նա անգամ մերժում է սիրո աստվածուհի Իշտարի սերը։ Գիլգամեշն առաջին մահկանացուն էր, որ փորձում է իմանալ անմահության գաղտնիքը, որի համար մտնում է լույսի, արդարության և ճշմարտության տեր Արև Աստված Շամաշի ծառայության տակ։ Ու թեև Գիլգամեշը անսահման դժվարությունների ու վտանգների դեմ հաղթականորեն պայքարեց և ինքն էլ Աստուծո սերունդ էր և կիսաստված, բայց այդպես էլ չկարողացավ ձեռք բերել անմահություն և ստիպված եղավ համակերպվել մահկանացուների ճակատագրին։ Այժմ ծանոթանանք շումերական էպոսի Գիլգամեշի սյուժեին։ Հնագույն քաղաքներից մեկում Ուրուկում իշխում էր Գիլգամեշ արքան, որը ճնշում էր բնակիչներին։ Լսելով մարդկանց գանգատը, աստվածների որոշմամբ Իցուհի Արուրուն արարում է Էնկիդուին, վայրի կերպարանքով մի հզոր հսկայի, որի ամբողջ մարմինը մազածածկ էր։ Նա վայրենի էր, խուսափում էր մարդկանցից և ապրում էր վայրի գազանների հետ, պաշտպանելով բոլոր կենդանիներին։ Մի որսորդ, որին Էնկիդուն միշտ արգելում էր կենդանի որսալ, որ խորհրդով դիմում է արքա Գիլգամեշին և խնդրում մի տարփուհի, որի մերկությունը տեսնելով հզոր Էնկիդուն կհնազանդվեր և կպարտվեր, ինչպես մի զորեղ այրից։ Արքան որսորդին է հանձնում Ուրուկ քաղաքի Իշտար դիցուհու տաճարի գեղեցիկ քրմուհի Շամփատին։ Որսորդը քրմուհուն հետը վերցրած գնում է տափաստանները և աղբյուրի մոտ սպասում։ Որոշ ժամանակ անց Էնկիդուն վիթերի հետ գալիս է ջուր խմելու և նկատում չքնաղ քրմուհուն, որը նկատելով նրան մերկացել էր զգեստներից։ Կյանքում մարդկային էակ չտեսած և վայրենի Էնկիդու հսկան սիրահարվում է գեղեցկուհուն և գնում նրա հետ։ Քրմուհին 6 օր և 7 գիշեր խնջույք է կազմակերպում Էնկիդուի համար, որից հետո Էնկիդուն բանականություն է ստանում, իսկ գազանները հեռանում են նրանից։ Այնուհետև տարփուհի Շամհատը դիմում է նրան ասելով. «Դու գեղեցիկ ես, Էնկիդու, աստվածակերպ ես դու. Ինչու ես գազանների հետ տափաստանում թափառում? Եկ տանեմ քեզ Ուրուկ պարսպապատ Լուսե տաճարը կացարան Նանուի, որտեղ Գիլգամեշը կատարյալ է ուժով և ինչպես ցուլ վայրի իր զորությունն է ցուցադրում մարդկանց»։ Այսպես համոզում է կինն Էնկիդուին և նրան տանում Ուրուկ քաղաքը։ Քաղաքի բնակչությունը ցնծությամբ տոնում է Էնկիդուի ընտելացումը։ Այդ միջոցին բացվում է Իշտար դիցուհու տաճարի ննջարանի դուռը և Գիլգամեշն ուզում է ներս մտնել, բայց Էնկիդուն արգելում է։ Բանն այն է, որ Ուրուկի քաղաքացիները հասարակական պարտականությունների ու տքնաջան աշխատանքի պատճառով կտրված են իրենց հարսնացուներից ու կանանցից, ի տարբերություն արքա Գիլգամեշի, և մարդկանց գանգատը լսելով Էնկիդուն արգելում է նրան ներս մտնել, մինչև չկրվի իր հետ։ Երկու զորեղ հսկաները սկսում են գոտեմարտել, սակայն ոչ մեկը չի կարողանում հաղթել, որից հետո նրանք բարեկամանում են և որոշում միասին սպանել Լիբանանի լեռների մայրու անտառներում ապրող Հրեշ Խումբաբային։ Երկար ժամանակ նրան փնտրելուց հետո մտերիմ բարեկամները գտնում են և սպանում ճիվաղին։ Դրանից հետո Վավաշոտ Իշտար դիցուհին սիրո առաջարկ է անում սարսափած դու Խումբաբայից և մյուս չար հրեշներից մարդկանց ու աստվածներին ազատած Գիլգամեշին։ Բայց փառապանց հերոսն արհամարանքով մերժում է նրան, քաջաբար հիշեցնելով Իշտարի նախկին 6 սիրեկանների մասին, որոնց վերջում կործանել էր դիցուհին։
Զայրացած տարը դիմում է հայր աստված Անուին, պահանջելով ստեղծել մի ամեհի ցուլ եւ ուղարկել Գիլգամեշի դեմ։ Անուն ստեղծում է մի այդպիսի ցուլ եւ հանձնում Իշտարին։ Երկնառակ պատուհասը այդ ցուլը Իշտարի հրամանով ելնում է Գիլգամեշի դեմ, որի կողքին է կանգնում նաեւ հավատարիմ ընկերը Ենկիդուն, եւ միասին կարողանում են սպանել վայրի գազանին։ Ուրուք քաղաքը կրկին ցնծության մեջ է։ Քաղաքի բնակիչները տոնում են այդ մեծ հաղթանակը։ Սակայն դրանից հետո սուք էր բաժին ընկնելու Գիլգամեշին։ Մի գիշեր երազում նա տեսնում է, որ աստվածների խորհրդակցության ժամանակ մեծ աստված Էնլիլը արև աստված Շամաշին հայտնում է, որ շուտով Ենկիդուն մեռնելու է։ Եվ իսկապես զորեղ հսկան վախճանվում է, խորը վիշտ պատճառելով իր բարեկամ Գիլգամեշին։ Իր լավագույն բարեկամին կորցնելուց հետո է, որ Գիլգամեշը սկսում է խորհել անմահության մասին։ Նա որոշում է դիմել մեծ ջրհեղեղից ազատված ութնափիշտիմին, իմանալու համար անմահության գաղտնիքը։ Ճամփա է ընկնում Գիլգամեշը, անցնում է անապատային ու լեռնային ճամփաներով, մինչև հասնում է Մաշու լեռանը, որի ստորոտում հանդիպում է կիրճը հսկող կարիճ մարդկանց։ Այդ դժվար ճանապարհով անցնելով նա հասնում է մեհենական մի անտառի, որի ծառերի ճյուղերից կախված էին անգին քարեր։ Այստեղ Գիլգամեշը հանդիպում է Սիդոլրին, որը աստվածների մատրվակն է եւ նրանց անմահական ըմպելիք է մատուցում։ Սա Ուրուկի արքային առաջնորդում է Ուրշանաբիի մոտ, որը ջրհեղեղի ժամանակ եղել էր ութնափիշտիմի նավորդը։ Ուրշանաբին Գիլգամեշին հրահանգում է 60 կանգուն երկարություն ունեցող 120 հատ ձող բերել, և միասին ճեղքելով ծովը գնում են ութնափիշտիմի մոտ։ Սկզբում նրանք նավում են առանց արգելքի հանդիպելու, բայց հետո մահվան ջրերի միջով անցնելը դառնում է վտանգավոր, սակայն այդ դժվարությունները ևս հաղթահարելուց հետո վերջապես նրանք հասնում են ութնափիշտիմին։ Գիլգամեշը հայտնում է ծերունուն իր երկար ճամփորդության նպատակը և հարցնում, թե որն է անմահության գաղտնիքը։ Սակայն ութնափիշտիմը, որ նույն կերպ առնե ինչ աստվածաշնչյան Նոյ նահապետը, մխիթարական ոչինչ չի ասում Գիլգամեշին։ Բոլոր մարդիկ մահկանացու են, և Գիլգամեշը նույնպես պետք է մի օր մեռնի։ Այդ դեպքում զարմանում է Գիլգամեշը, ինչպես է ինքը ութնափիշտիմը ձեռք բերել անմահություն։ Այստեղ նա պատմում է մեծ ջրհեղեղի պատմությունը, որից փրկվելուց հետո ինքը և իր կինը աստվածացել են և աստվածների բնակավայր տեղափոխվել։ Ջրհեղեղի պատմությունն անելիս ութնափիշտիմը շեշտում է այնպիսի դրվագներ, որոնք տեղ են գտել նաև աստվածաշնչում։ Նա և կինը, տեսնելով Գիլգամեշի հոգեկան վիճակը, ուզում են մի կերպ օգնել նրան և խորհուրդ են տալիս 6 գիշեր և 7 ցերեկ արթուն մնալ և 1 ակնթարթ իսկ աչք չփակել։ Ութնափիշտիմի բարի կինը խորհրդանշական 7 հաց է թխում և դնում Գիլգամեշի բարձի տակ, որպեսզի դևերը չխանգարեն։ Իսկ ութնափիշտիմը Գիլգամեշին խորհուրդ է տալիս Մաշու լեռից վերադառնալ երկիր և բացատրում է կենաց ծառի աճած տեղը, որի պտուղն ու տողը հավերժ երիտասարդ կմնա, նույնիսկ ծեր մեկը այն ուտելով կերիտասարդանա։ Այդ ծառն աճում է ծովի խորխորատում, որտեղ և գտնում է այն Գիլգամեշը։ Պոկում է նրա ծաղիկը և բռնում վերադարձի ճամփան, մտադրվելով անմահություն պարգևել նաև Ուրուկի բնակիչներին։ Սակայն ճանապարհին նա լողում է մի լճի ջրերում, որի ընթացքում օձը հափշտակում է կենաց ծառի անմահություն պարգևող ծաղիկը, և Գիլգամեշը կորցնում է իր երազանքն իրականացնելու հնարավորությունը։ Դրանից հետո օձը տարին մեկ անգամ փոխելով շապիկը երիտասարդանում է։
Ինչպես տեսնում եք այստեղ եւս, ինչպես Ադամի ու Եվայի դեպքում, մարդու անմահության կորստյան պատճառը դառնում է օծը։ Կա կարծիք, որ Մաշու լերից վերադարձի ճանապարհին հանդիպած լիճը նույն վանածովակն է։ Վերադառնալով ուրուկ, Գիլգամեշն սկսում է պաղատել Էա Աստծուն, հնարավորություն տալ տեսնելու իր հավատարիմ բարեկամ Ենկիդուի ուրվականին։ Ի վերջո, Էան հրամայում է մահվան Աստված Ներգալին անդրաաշխարհից դուրս թողնել Ենկիդուին։ Գիլգամեշը զրուցում է նրա հետ, հարցնում մեռյալների վիճակի մասին, բայց հուսախապ լինում, իմանալով նրանց անտանելի վիճակը։ Գիլգամեշ էպոսի մեզ հասած բնակիտներում ամփոփված դրվագները այսքանով ավարտվում են։ Իսկ այժմ ցանկանում եմ մի փոքր ավելի մանրամասնորեն խոսել Գիլգամեշի վեպի այն հատվածի մասին, որը նկարագրում է մեծ ջրհեղեղը։ Բաբելական առասպելը հայտնաբերվել է սեպագիր արձանագրությամբ, բայց նրա բովանդակությունը մարդկությանը հայտնի էր ավելի վաղ, քան կգտնվեր արձանագրությունը։ Այդ դեպքերի մասին մեզ հաղորդում է Բել Աստծո բաբելացի քուրմ Բերոսոսը, որն ապրել է Քրիստոսից առաջ 4-ից 3-րդ դարերում։ Նա հունարենով գրել է Բաբելոնի պատմությունը, և ահա թե ինչ է պատմում ջրհեղեղի մասին։ Քրոնոսը երազում երևաց 10-րդ նախաջրհեղեղյան թագավոր Քսիսութրոսին և հայտնեց նրան, որ Դաեզիոս ամսի 15-ին մարդիկ պիտի ոչնչանան ջրհեղեղի միջոցով։ Այդ պատճառով հրամայեց նրան մի նավ շինել, նրա մեջ տեղավորվել իր ազգականների հետ, վերցնել նաև կերակուր, թռչուններ, չորքոտանի կենդանիներ։ Քսիսութրոսը լսում է նրան, մի նավ է շինում 15 ստադիում երկարությամբ և 2 ստադիում լայնությամբ, և տեղավորվում է նրա մեջ իր կնոջ, որդիների ու բարեկամների հետ։ Ջրհեղեղից հետո, երբ ջուրը սկսում է պակասել, նա բաց է թողնում թռչուններից մի քանիսին, որպեսզի իմանա, թե արդյոք ցամաքը երևում է, թե ոչ։ Որովհետև սրանք ոչ կերակուր են գտնում և ոչ հանգստանալու տեղ, վերադառնում են կրկին նավ։ Մի քանի օրից հետո նա նորից արձակում է թռչուններին, որոնք վերադառնում են ցեխոտ ոտքերով։ Երբ նա երրորդ անգամ է արձակում նրանց, այլևս չեն վերադառնում։ Քսիսութրոսը մտածում է, որ ուրեմն երկիրը երևացել է ջրերի տակից և վերցնում է նավի տախտակներից մի քանիսը։ Տեսնելով, որ նավն իջել է մի լեռան վրա, ցած է իջնում կնոջ, որդիների ու նավավարի հետ, համբուրում երկիրը, սեղան շինում, զոհ մատուցում աստվածներին և իր հետ իջնողների հետ վերանում։ Որովհետև նա և յուրայինները չվերադարձան, նավի մեջ մնացածները ցած իջան և սկսեցին նրանց որոնել։ Բայց նա այլևս չերևաց նրանց աչքին, միայն մի ձայն լսեցին օդի մեջ, որ հրամայում էր աստվածավախ լինել, որովհետև Քսիսութրոսը իր բարեպաշտության շնորհիվ արժանի է համարվել աստվածների մոտ ապրելու, նույնպես և նրա կինը, աղջիկները և նավավարը։ Նրանց հրամայվում է կրկին Բաբելոն վերադառնալ և հայտնվում է, թե այն երկիրը, որտեղ նրանք այժմ գտնվում են, Հայաստանի մի մասն է։ Այն ժամանակ նրանք էլ աստվածներին զոհ են մատուցում և ոտքով ճանապարհ ընկնում դեպի Բաբելոն։ Ահա այսպես է շարադրում ջրհեղեղի մասին առասպելը բաբելացի քուրմ հունագիր պատմիչ Բերոսոսը, որն ապրել է Քրիստոսից առաջ 4-ից 3-րդ դարերում։ Այս պատումը հանդիպում է նաև Նինվեի պեղումների ժամանակ գտնված սեպագիր արձանագրությունում, Ասուրբանիպալ կամ Սարդանապալ արքայի գրադարանից։ Այն պահպանվում է բրիտանական թանգարանում։ Այդ արձանագրության մեջ պատմվում է, որ աստվածները և հատկապես Բելը որոշում են մարդկանց խիստ պատժի ենթարկել իրենց մեղքերի պատճառով։
Սակայն աստվածներից Էան երազի միջոցով զգուշացնում է Շուրիպապ քաղաքում ապրող ութնապիշ թիմին, որ նավ կառուցի։ Երազում ամեն ինչ այդպես ուղիղ չէր ասվում, և ութնապիշ թիմը պետք է գլխի ընկներ սպառնացող վտանգի մասին, ինչպես և լինում է։ Իդեպ, ութնապիշ թիմը բաբելական քսիսութրոս բառի թարգմանությունն է, որ նշանակում է շատ իմաստուն։ Իսկ այլ ուսումնասիրողներ բացատրում են որպես երկար կյանք կամ անմահություն գտած։ Իսկ քսիսութրոս բառն էլ ծագել է շումերական Զիութ Սուտրա նույն իմաստ անունից։ Մնացածը պատմվում է նույն մանրամասներով, միայն հիշատակում է Հայաստանի այն լեռան անունը, որի վրա կանգնել էր տապանը՝ Նիզիր կամ Նիցիր։ Ճրհեղեղից հետո Բելը, իմանալով, որ մարդկանցից ութնապիշ թիմը փրկվել է իր հարազատների հետ միասին, շատ է զայրանում, սակայն երբ զայրույթը մեղմանում է, մտնում է տապանի մեջ, բռնում ութնապիշ թիմի և նրա կնոջ ձեռքերը, օրհնում և անմահություն շնորհում, կարգադրելով ապրել մարդկանցից հեռու, գետերի բերանի մոտ։ Թեև հայկական զրույցներ մեզ չեն հասել մեծ ճրհեղեղի մասին, սակայն կարող ենք վստահ լինել, որ Հայաստանի լեռան վրա ագրվանած տապանի մասին առասպելը քաչ հայտնի եղել նաև մեր նախնիներին։ Այդ մասին փաստում է առաջին դարի հռոմեացի ծագումով հրեա պատմիչ Հովսեփոս Ֆլավիոսը։ Խոսելով ջրհեղեղի մասին, նա հայտնում է, որ 40 օր տևած հորդարատ անձրևների պատճառով երկիրը ողողվեց ջրով և մարդկանց մեծագույն մասը չկարողացավ ապաստան գտնել ու փրկվել։ Այնուհետև հաղորդում է, որ Նոքոսը, իսկ սա նույն աստվածաշնչյան Նոյն է, իր տապանով կանգ առավ Հայաստանում գտնվող մի լեռան վրա և բացելով դռնակը հողակտորի շերտ տեսավ։ Սա նրան հուսադրեց և նա որոշեց այնտեղ մնալ։ Այնուհետև հաջորդում է Ագռավը և Աղավնին արձակելու դրվագը, իմանալու համար, թե որքան են ջրերը ետ քաշվել։ Երբ Աղավնին վերադառնում է ցեխոտված, իսկ կտուցի մեջ էլ բերում է ձիթենու մի կանաչ ոստ, դրանից 7 օր հետո Նոքոսը բաց է թողնում տապանի միջի կենդանիներին, ինքն էլ իր գերդաստանով դուրս է գալիս, աստծուն զոհեր մատուցում և խնջույք անում իր հարազատների հետ։ Եվ այստեղ պատմիչ Հովսեփոս Ֆլավիոսը մի հետաքրքիր տեղեկություն է հաղորդում, ես բառացի կարդալ տեքստը։ Հայերը մինչև օրս այդ վայրը կոչում են իջնելու տեղ, քանի որ այնտեղ է ջրհեղեղից փրկվել տապանը և մինչև օրս այդ վայրում ցույց են տալիս նրա բեկորները։ Ֆլավիոսի ասած իջնելու տեղը նույն Նախիջևանն է, որը հայերը ոչ միայն մինչև այդ պատմիչի օրերը, այսինքն մինչև առաջին դար, այլև այսօր 21-րդ դարում կոչում են այդպես։ Նախիջևան, այսինքն Նոյն կամ Նոքոսը, նախ այստեղ իջևանեց։ Ինչով է այս տեղեկությունը ուշագրավ։ Սա փաստում է, որ Նոյի և ջրհեղեղի մասին զրույցները հայերին հայտնի չեն դարձել 301 թվականից հետո, երբ Աստվածաշունչը թարգմանվեց հայերեն, այլ այդ զրույցները ահա փաստվում է, որ գոյություն ունեին դեռևս առաջին դարում, սա բնական է, որ եկել հասել էր ավելի հին ժամանակներից։ Իդեպ, ըստ որոշ աղբյուրների, Նախիջևանը համարվում է հայկական ամենահին, ամենաառաջին քաղաքը։ Հովսեփոս Ֆլավիոսի հաղորդած տեղեկությունները չեն սահմանափակվում այս կամ, ես շարունակեմ ընթերցել տեքստը։ Այս ջրհեղեղի և տապանի մասին հիշատակում են բոլոր նրանք, որոնք գրել են բարբարոսների պատմությունները, շարունակում է Ֆլավիոսը։ Նրանցից է Բերեոս Քաղդեացին, սա բաբելացի կուրմ մատենագիր Բերոսոսն է, որը պատմելով ջրհեղեղի ժամանակ տեղի ունեցած դեպքերի մասին այսպիսի բաներ է գրում։ Ասվում է, թե մինչև հիմա էլ նավի մի մասը գտնվում է Հայաստանում, կորդված լեռների մոտ, և որ ոմանք նրա վրայից պոկելով կուպրի կտորներ են բերում և մարդիկ դրանք կրում են իրենց վրա իբրև հուրուտք։ Նրանց մասին են հիշատակում նաև Հիերոնիմոս եգիպտացին, որը գրել է Փյունիկյան հնախոսությունը, և Մնասեասը, և շատ ուրիշներ, ինչպես նաև Նիկողայոս Դամասկոսցին իր 96-րդ գրքում պատմելով այդ բոլորի մասին այսպես է ասում. Մինիաս երկրից վերև Հայաստանում կա մի խոշոր լեռ Բարիս անունով,
որտեղ պատմության համաձայն շատերը ապաստանելով փրկություն են գտել ջրհեղեղի ժամանակ, իսկ մեկը տապանի վրա տարբելով իջել է գագաթին և տախտակների մնացորդները երկար ժամանակ պահպանվել են։ Սա հավանաբար այն մարդն է, որի մասին գրել է Մովսեսը, հրեաների օրենսդիրը։ Այս վերջին հատվածը Պլավիոսը մեջբերում է Նիկողայոս Դամասկոս ցույց, որը հաղորդում է, թե Նոյը միակ փրկվածը չէր, այլ շատ շատերն էին Արարատ կամ Փարիս լեռան ծերբերում փրկվել, և միայն Նոկոսներ կամ Նոյը, որը տապան էր կառուցել և իր հետ փրկել էր իր բարեկամներին, հարազատներին և կենդանիների ու թռչունների։ Իսկ Բարիսը մենք հիմա չենք կարող ասել, Մասիսի հին անվանումներից մեկն է եղել, թե գուցե նրա աղավաղված ձևն է։ Իդեպ, հետաքրքիր մի դրվակ կա սկանդինավյան դիցաբանության մեջ, որը մեզ պատմում է ջրհեղեղի ժամանակ տապանի մեջ մտնելով փրկված մի հսկայի մասին, որի անունն է Բերգելմիր։ Այս դիցաբանական երկերը գրի են առնվել 13-րդ դարում և հայտնի են որպես սկանդինավյան էպոս, ավակ Էդդա անվանումով։ Այստեղ խոսենք ջրհեղեղի դրվագի մասին։ Ահա այսպես է պատմվում ավակ Էդդայում։ Շատ ձմեռներ չբոլորած, երբ աշխարը չէր արարվել, Բերգելմիր ի հայտ եկավ։ Առաջինը հիշում եմ ես, թե ինչպես հսկան այդ բարվոք, տապանի մեջ մտավ անհոգ։ Սկանդինավյան այլ զրույցներից հայտնի է, որ երբ աստվածները նախաստեղծ հսկա Իմիրին սպանեցին, որպեսզի նրա մարմնի մասերից հարարեն աշխարը, այնքան արյուն հոսեց, որ բոլոր սառցե հսկաները խեղդվեցին ալիքների մեջ, փրկվեց միայն հսկա Բերգելմիրը իր կնոջ հետ մտնելով տապանի մեջ։